Հայ շինարարներն իրենց մասնագիտական տոնին անգամ չեն մոռանում իրենց խնդիրները։ Այսօր ամենամեծ խնդիրը շինարության համար, շինարարների համար գործ ունենալ, որը չկա։ Ճամեն քայլափոխին շինարարություն հիմա չկա, շատ քիչ է, եւ չեք որ նայ քաղաքում վերաբարձ կրումներ կարող են մի երկու հատ հաշվել, իսկ առաջ շատ շատ է։ Կառավարությունում կազմակերպված ընդունելության ժամանակ քաղաքաշինության նախարարը խոստումներ տվեց։ Այն բոլոր ծրագրերը, որը մենք իրականացնում ենք կառավարությունում, մենք վստահ ենք, որ դա իր արդյունքը կտա, եւ մենք շատ կարճ ժամանակ անց Երևանում նույն ակտիվությամբ կլսենք եւ չենք տեսնի վերամբարձ կրունկներ կանգնած վիճակում, կլսենք մուրճի ձայնը։ Իսկ ինչպես պայքարել տարիներով չավարտվող շինարարության դեմ։ Եվ սկզբանե պետք է շատ խիստ պայմաններ դնել, որ այս ժամանակ պետք է ավարտվի եւ այլն եւ այլն։ Բայց ցավոք շրթի երևի այն շինարարությունները, որ դուք ասում եք երկարատևա, շատ վաղուց է սկսվել ու երևի թե լծակները այսօր քիչ են։ Շինարարների միության նախագահը վստահեցնում է, որ վերջին 25 տարիներին կառուցված ցանկացած շինություն հարմարեցվել է ճարտարապետության նոր պահանջներին։ Ինչ վերաբերում է հին շենքերին, ապա դրանք կարծես հետին պլան են մղվել։ Որոշակի կառույցներ կան, որի վրա աշխատում են թե հաստարակությունը, թե այլ մարմիններ։ Բայց կան ոչ այտենց երկրորդական խանգարող բաներ, որի հարցը միշտ հարցական է, կարող են քննարկել։ Պատմական կառույցները ունեն խնդիր, նրանց մշտական փայփայել, ամրացնել, հետևել է պետք։ Գագիկ Գալստյանը հավելում է, հասարակության մեջ պետք է մշակել կուլտուրա ոչ միայն հինը, այլև նորը պահպանելու համար։